Հայրուսական միացյալ զորախումբը զորավարժություններ անցկացրեց Սյունիքում։ Պայակազմը կարողացավ կատարել ամենակարևոր խնդիրը՝ միասնական ղեկավարումը։ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի զորավարժություններից մեկում 3 հայրուսական միացյալ զորախումբը մարտավարական զորավարժություններ անցկացրեց։ Մոտորաձգային, տանկային, հրետանային և հետևակային ստորաբաժանումները բարձր մակարդակով կատարեցին պայմանական հակառակորդի ագրեսիան հետմղելու վարժանքներ։ Զորավարժությունների ակտիվ փուլից հետո աչքի ընկած զինծառայողները արգևատրվեցին։ Խմբավորման հրամանատար գեներալ լեյտենանտ Տիգրան Փարվանյանն ընդգծեց զինվորների բարձր վարպետությունն ու տարբեր ստորաբաժանումների համատեղ աշխատանքի արդյունավետությունը։ Նրա խոսքով, ստորաբաժանումների հիմնական խնդիրներից մեկը համակարգված գործողությունների մշակումներ, երկու պետությունների սուր ստորաբաժանումների ներդաշնակեցումը։ Փարվանյանը նշեց, որ զորքերին հաջողվեց այդ խնդիրը պաշտաճ մակարդակով կատարել։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ Սիրիայում կործանիչը ուղակի արվածով ոչնչացնում է թուրքական M60 տանկը։ Ժամեր առաջ ռուսական ռազմական ինքնաթիռները սկսել են հարվածներ հասցնել ահաբեկիչների դիրքերին Սիրիայի Իդլիբ նահանգում։ Հարվածներ են հասցրել թե ռազմական տեխնիկային և թե ջիհադիստների տեղակայման վայրերին։ Հայտնվել է տեսանյութ, թե ինչպես է ոչնչացվում թուրքական M60 տանկը, որը թուրքական զորքերի կողմից փոխանցվել է զինյալներին։ Հարվածն այնքան ճշգրիտ է եղել, որ զրահապատ մարտական մեքենան կտոր-կտոր է եղել։ Օրեր առաջ այս թուրքական տանկերը մտել են զինյալների կողմից վերահսկվող տարածքներ և ևս այլ զինտեխնիկայի ու սպառազինության հետ միասին փոխանցվել ջիհադիստերին։ Այդուհանդերձ կործանիչների կողմից սկսված հարվածների շնորհիվ ահաբեկիչներն արագորեն սրկվում են թուրքական զենքից, ինչը զայրույթ է առաջացրել Անկարայում։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ Переговоры, может быть, будут длинные, нужно их ускорить, нужно было каким-то образом усерднее их вести. Но ни один азербайджанец, ни один армянин, умирающий на границе с Нагорным Карабахом, не хочет военного решения конфликта. То, что умирают наемники из ИГИЛ, честно говоря, мне их и не жалко, пусть умрут все. Но что касается обычных азербайджанских парней, которых силком туда стаскивают на эту войну, и армянских ополченцев, потому что армия Нагорного Карабаха крайне мала, и там очень много добровольцев, которые приехали из Армении, воюют. Вот. Конечно, никто из этих людей не хочет военного решения конфликта. И это очень важно подчеркнуть, что сейчас Нагорный Карабах прекрасно понимает, что военного решения этой ситуации нет и быть не может. И все выступают за то, чтобы беспрекословно была введена бы бесполетная зона на территории Нагорного Карабаха. Потому что то, что сейчас делается в небе Нагорного Карабаха, иначе как воздушным геноцидом не назовешь, потому что никого не щадят. Никого не щадят. Рой беспилотников камикадзе, которые просто уничтожают все на своем пути. Беспилотники «Байрактар» турецкого производства, авиация и натовская, и азербайджанская просто стирают эту территорию, уничтожая там все живое. Но, к сожалению, я хочу сказать, что война, она не только там. Война, мы видим, она далеко за пределами Нагорного Карабаха. И после того, как мы туда попали, а я говорю, единственный безопасный способ туда попасть, чтобы тебе не отрезали голову исламисты, был через территорию Нагорного Карабаха, там не было никаких кордонов, никаких пунктов пропуска. Вот. Моментально азербайджанская сторона обвинила нас, что мы проникли незаконно, стали давить на нас, пытаясь, так сказать, требовать, чтобы мы уехали незамедлительно из Нагорного Карабаха, чтобы мы не были очевидцами всему этому безобразию. Ну и в социальных сетях, конечно, развернулась беспрецедентная кампания по угрозам, не лично физической расправой со стороны людей, которые проживают в Баку, в Азербайджане, возможно, в Турции, не буду, но точно у меня есть массовые рассылки, которые я получаю от лиц, которые проживают на территории Баку, с угрозой убить меня, убить моих детей. Они говорят, что наши люди есть везде, и осторожно, что всех твоих 6 детей мы вырежем, вот, за твою позицию. Я считаю, что это негодяйство. Это, когда люди пишут такое, это значит, что правда не на их стороне. Человек, который воюет за правду, никогда в жизни до такого не опустится. Но, к сожалению, те люди, которые не просто рядовые сумасшедшие, а еще и представители различных организаций, которые опускаются до такого, они знают, что они себе вырывают, рано или поздно они вырвут себе могилу.
Потому что такие люди жить не должны. Те люди, которые угрожают жизни маленьким детям, это не люди, это собаки и свиньи. Я глубоко скорблю по тем трем жертвам в Ницце, но вместе с тем это так лицемерно. Скорбеть о том, тому, что происходит в Ницце, и совершенно наплевательски, закрыв глаза, не обращать внимания на то, что тысячи людей погибают на территории Нагорного Карабаха. Тысячи людей – это люди, которые там просто живут. Они виноваты лишь тем, что они, люди, являются жителями мирными. Бомбы же не выбирают, в какого они попадают – в евреев, в татарина, в русского, в азербайджанца или армянина. Бомбы попадают в людей, и убивают они людей. Поэтому если то, что сейчас декларируется, является операцией по освобождению Нагорного Карабаха от так называемой армянской оккупации, как называет азербайджанская сторона, что же они несут? Они несут смерть, они никого не освободят от так называемой оккупации. Խրղստանը Ռուսաստանից եւ Թուրքիայից ցերկաբերի անօթաչու ծրչող սարքեր։ Այդ մասին այսօր Բիշկեկում կայացած մամուլի ասուլիսում հայտարարել է հանրապետության նախագահ Սադիր Ժապարովը։ Մենք գնում ենք հարվածային անօթաչու ծրչող սարքեր Թուրքիայից եւ Ռուսաստանից, ասել է երկրի ղեկավարը։ Նրա խոսքով Խրղստանը Ռուսաստանի օգնությամբ ներկայում վերանորոգում է իր ռեակտիվ ինքնաթիռները։ Սրա համար գումար է հատկացվում, անվճար չէ, նշել է նա։ Ռուսական Օրլանդաս եւ թուրքական Բայրակտար անօթաչու ծրչող սարքեր գնել մատադրության մասին առաջին անգամ հայտարարել է Ղրղստանի փոխվարչապետ, ազգային անվտանգության պետական կոմիտեի նախագահ Կամչեբեկ Տաշիևը։ Նրա խոսքով Թուրքիան մասին մեկնարկել է իրենց կողմից պատվիրված անօթաչու ծածկող սարքերի արտադրությունը։ Բացի այդ, Ղրղստանի զինվորականներն այժմ անօթաչու սարքերի կառավարման վերապատրաստման դասընթացներ են անցնում։ Տաշիևը նշել է, որ ներկայում թուրքական բայրակտարներով զինված է միայն 5 պետություն։ Գործարքի գումարը եւ անօթաչու ծածկող սարքերի քանակը, որոնք ղրղզական կողմը մտադիր է ձեռք բերել, դեռևս չի նշվում։ Այս մասին գրում էր առաջին ՀՄ-ը։ Էրդողանը հրամայել է անցանկալի անց պերսոնա նոն գրանտա հայտարարել ԱՄՆ-ի, Ֆրանսիայի, Գերմանիայի, Կանադայի եւ եւս 6 երկրների դեսպաններին։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը արտգործնախարարությանը հանձնարարել է անցանկալի անց հայտարարել 10 երկրների դեսպաններին, որոնք կոչ են արել ազատ արձակել իրավապաշտպան Օսման Քավալային։ Փոխանցում է առաջին լուրերը հղում կատարելով Ռոյթերսին։ Դրանք ԱՄՆ-ի, Ֆրանսիայի, Գերմանիայի, Կանադայի, Ֆինլանդիայի, Դանիայի, Նիդերլանդների, Նոր Զելանդիայի, Նորվեգիայի եւ Շվեդիայի դեսպաններն են, որոնք հանդես էին եկել հայտարարությամբ, նշելով, որ Քավալայի դեմ դատական գործընթացը ստվեր է նետում Թուրքիայի ժողովրդավարության եւ օրենքի գերակայության վրա։ Դեսպանները կանչվել են Թուրքիայի ԱԳՆ-ը, իսկ Էրդողանը հայտարարել էր, որ անկարան չպետք է ընդունի դեսպաններ, որոնք քննադատում են Թուրքիայի դատական համակարգը։ Նրա խոսքով, Թուրքիայի դատարանները անկախ դատական համակարգի լավագույն օրինակն են։ Քավալան բանտում է գտնվում 2017 թվականից, 2013 թվականին համազգային բողոքի ակցիաների ֆինանսավորման և 2016 թվականին ձախողված պետական հեղաշրջմանը մասնակցելու մեղադրանքով։ Նա հերքում է մեղադրանքները։ Օսման Քավալան տարիներ շարունակ պայքարել է Թուրքիայի ազգային փոքրամասնությունների, այդ թվում հայերի մշակութային ժառանգությունը պահպանելու, ազգամիջյան տարաձայնությունները հարթելու համար։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։